Հուլիսի 22-ի ուշ երեկոյան ուժգին պայթյունը տեղի ունեցել Ուկրաինայի Զապորոժիե քաղաքում սրտաբանական կենտրոնի շենքի եւ հայկական եկեղեցու միջև ընկած տարածքում։ Զոհեր եւ վիրավորներ չկան, վնասները նյութական են։ Կոտրվել են մի քանի տների պատուհաններ, ըստ որոշ տեղեկությունների նաեւ եկեղեցական շենքի լուսամուտների ապակիները։ Չնայած տարածքը հսկող պահակը, Պրեսա Ուկրաինի լրատվականին ասել է, որ եկեղեցու որևէ հատված չի տուժել։ Ունյան լրատվականը հաղորդում է, որ պարզվել է պայթյուն իրականացրած անձանց ինքնությունը։ Երիտասարդները, որոնց անունները չեն հրապարակվում, Զապորոժիայից են և նախկինում դատվածություն չեն ունեցել։ Նրանք շղթել են իրենց արարքի ահաբեկչական շարժառիթը։ Քաղաքային ոստիկանության պնդմամբ կասկածյալները պայթուցիկ նյութեր ստանալու մեթոդներ են գտել համացանցում և որոշել ստացված նյութը փորձարկել ամայի մի վայրում, սակայն խոստովանել են, պայթյունն իրենց սպասածից ուժգին է եղել։